Չդիմացա զանգեցի։ Ուզում էի իրանից լսեի, թե ինչի այդ բանը արե, բայց հեռախոսը չպատասխանեց, համարը փոխել է։ Հետո կապվեցի տղերքիս հետ, իրանք էլ ուրսիչ են Արամից։ Փախել է կռիսը։ Երկինք չի համարձվում, ո՞վ պիտի փախվի։ Ուրերանի մի տեղից դուրս գա, ես դրանք քետնեմ։ Գոքոր Արամը իմ աղբերն է եղել։ Նրա գլխից մազ պտի չպակսի։ Մերոնց ասա Ադբոյ, Արամին ես եմ պատժելու իմ ձևով։ Ո՞նց կուզենաս ապրել։ Չուժոյները ներվում են, հարազատները չեն ներվում։ Բայց դու պատժի քո աղբյուրը ինձ ուզում ես։ Այսօր առավոտ Դավոն զանգեց Մոսկվայից։ Բարիսիչից էր ինձ հարց ու փորձ անում։ Չգիտես որտեղից է իմացել այդ մասին։ Ես եմ ասել ինձ։ Ու թո մերոնք միշտ պատրաստ են այնտեղ։ Որովհետև մենք չգիտենք ինչ սպասել նրանցից։ Մտածում ես, որ ես այդ բոլոր հարցերը ստեղ չեմ կարա լուծեմ։ Չէ, ախպերս, մի վարկյան չեմ կասկածում քո ներողությունների վրա, բայց թո իրանք իրանց լավ չզգան, իրանք պիտի իմանան, որ իրանց ամեն մի ուդարը տռայնու են ստանալու, այ դրա համար։ Գոքոր ջան, այդ հարցը պիտի ստե փակվի, թե չէ շատ անմեղ մարդ կտուժվի։ Բարիսիչի ստավկեն հենց այդ է, նա ինձ շատ մեծ խաղի մեջ է ներկաշում, առանց հասկանալու դրա հետևանքների մասին։ Բարև։ Դու հավատում ես պատահականություններին։ Չհասկացա։ Ասում եմ, դու հավատում ես պատահականություններին։ Ասենք, մարդը, ասենք, քայլում է շենքի տակով, ու մի ամիտ տեղը վերևից մի հատ ծանր բան ընկնում այդ մարդու գլխին ու սպանում այդ մարդը։ Կամ ասենք ստադիոն, կայծակը խփում է ստադիոնի մեջ, որ դե 100,000 մարդ կա, ու այդ կայծակը գնում է մի մարդու ու սպանում է։ Հավատում ես դες բանը։ Չէ, չեմ հավատում, որովհետև ես այնքան կյանքի փորձ ունեմ, որ ջոգում եմ, որ պատահականություններ չեն լում, ու եթե կայծակը 100,000-ից մեկին ա կպնում, ուրեմն ինչ-որ մեկին էտի պետք ա։ Դե որ այդքան ջոգում ես, ուրեմն պատասխանի, եթե Վազգենին դու չես խփե, ուրեմն այդ ում էր ձեռնտու, որ այդ մեղքը գցեր քո վրա, հա։ Մեր թշնամիներին, իմ ու քո թշնամիներին, այ աղբեր, այդ մարդիկ գիտեն, որ ես ու դու իրար այդ պրոբլեմ ունենք, իրանք ուզում են այդ պրոբլեմը օգտագործեր, իմ ու քո դեմ ու իրար կետ կռվացնեն, ես ասախ պատմությունը։ Դե մեկի անունը դու ցոգոր, թե չէ ջուր ես ծեծում։ Գոգոր, ես ջուր ծեծող տղա եմ, որ ես ջուր ծեծողը լեի, այսքան ժամանակ կնստեի ես մարդու առաջ, կարդարանայի, ես այդ մարդկանց իմ ձեռով կբերեի ու ձեր երկուսի դեմը նակացատ կանեի։ Բայց լավ ես խաղում, գիտես։ Ու մենք իրար հետ ընկերներ չենք եղել, մենք տարբեր զակալքի տղեկ ենք եղել, բայց ես իմ տեղը գիտեմ, ես կյանքում իմ գլխից վերև չեմ թռնի, դու քո թշնամիներին ուրիշ տեղ փնտրի։ Ճիշտ է, մենք իրար հետ պրոբլեմ ունենք, բայց այդ իրեն պրոբլեմ չի, որ իրար վրա կրակենք։ Ինչ ա քեզ
խոստացել բարիսի չէ քո հավատարմության դիմաց։ Հովո, գրուզիտ մի արա ախորվես, ես այդ թեմայի մեջ չկամ, ես Վազգենի վրա չեմ կրակել, այ ախպե։ Ես քեզ չեմ հավատում։ Հովո, մեղդ դստի արա, բա որ ես կաննա։ Հովո, իմ հետդ ես մի խոսա։ Ոստի ծոգուլ, նստի վիճակը տավել է մի բարդս, նստի։ Հիշում ես, 10 տարի առաջ, որ դու ես քաղաքից գնում էիր, ես քեզ օգնեցի, մենք ընկերներ չէինք, բայց ես իմ մարդկությունը ցույց տվեցի, հիմա դու ասում ես քեզ չեմ հավատում։ Ես մասաղացը, որ սկսեց աշխատել, առաջինը դու ես գնալու։ Բարիսիչը, վերջում քեզ մենակ թողելու է իմ դեմ։ Ու բոլոր նրանց, ովքեր հիմա աշխատում են իմ վրա։ Էդ փողերի հաշվով Բարիսիչի մատը խառնա, բայց ես քեզ անկեղծ եմ ասում, մնացած հարցերին ես ու Վազգենը տեղյակ չենք, ես Վազգենի վրա չեմ կրակել։ Ծոգոլ, հիշում ես մեր սոսին։ Սոսը, սոսը թագավոր տղա էր, Օղորմի Հիրան, մեծատառով տղա էր, Մագադանից միջև Լոս հարցեր էր լուծում իր ավտարի տետով։ Ինձ էլ է շատ օգնել, շատ հարցերում, ես գիտեմ, քո լավ ընկերն էր։ Սոսը իր ամենահարազատ ընկերոջ ձեռով գնաց, մարդը չէր էլ կասկածում, որ այն տղուն, որին ինքը պահել է, արտասարք է, կարար թիկունքից իրան խփեր։ Իմ հետ այդպես բան չի լինելու, դրանում կարաս վստահ ես։ Ինչո՞ւ չեմ ջոգում, ինչ ես ասում։ Ջոգում ես ցոգոլ, շատ էլ լավ ջոգում ես, ու հանուն նրա, որ իմ նեղ պահին ինձ օգնել ես, ես անգամ քեզ թողում եմ, գնա։ Ես քեզ էլ պարտք չեմ, ու մեկ էլ մի բան, նենց արա, որ մեր ճամպիկը իրար չխաչվեն։ Ես քեզ հասկացա, հասկացա։ Ստե, իմ ու Ֆելոյի փայ փողի կեսնա, մնացածը գործի մեջ է, կհավաքեմ, կբերեմ, եթե ուզում ես, Ֆելոյին էլ կարամ տամ քեզ, դե ես էլ հաջողություն։ Վազգենը հիմա իմ պաշտպանության տակ է, իր հանդեպ լյուբոյ գործողություն քայլա իմ դեմ։ Վազգենը իմ ախպերն է, ես իր հետ պրոբլեմ չունեմ։ Հիմա մենք ինչ ենք անում սրա հետ։ Ոչ մի բան։ Ես չեմ հավատում, որ ցոգոլի մատը խառը չես ամեն ինչի մեջ։ Սա տեղով մեկ փորձանք է մեր համար, ովո։ Գոքոր, հիմա մենք շատ բարդ ու վտանգավոր խաղի մեջ ենք ներկաշված, ամեն մի չմտածված քայլ կարա լրիվ խաղի պատկերը քանդի, բայց քանի որ մենք խաղի պատկերը չունենք, թող ամեն ինչ մնա նենց ոնց կա։ Ես գլուխս ինչ անտանելիացավում, ես առավոտվանից աչ չեմ կերել, այդ
տղունասը թող ուտելու բան բերի։ Ապել։ Ես լացում, բան եմ արսում, լավ է։ Հը? Ես շորը մամանը նրի հելից, ծնգիս։ Համայն իշեցի լացս է կավ։ Ե։ Մամատ միատ սարոշկա էլ ինձ անավիր է, բերեմ սկսենք իր այդ լացրումները։ Լավ կնյաս, մի ձեր կարի։ Բա ինչ անեմ, ստիս բաների համար լացում ես։ Կնյաս, ախր դա ստիս բան չի։ Պատկերացրու եթե ձերոնք դեմ լինեին մեր ամուսնության ու չի սիրեին, ինձ ու չընդունեին, դու քեզ ոնց կզգայիր, կնյաս, մենակ անկեղծ ասա։ Հա, ասենք նույն ձևով, բայց առանց լացի բնականաբար։ Դե տեսնես, որ իմ հուզմունքը տեղին է։ Ես չեմ կարող դրա մասին չմտածել, որ ծնողներիս կանքին հակառակ եմ գնացել։ Բայց մենք ուրիշ տարբերակ ունենք, հա։ Չէ, կնյաս, մենք ուրիշ տարբերակ չունենք, բայց ես ուզում եմ, որ ես ամեն ինչը շուտ վերջանա։ Վերջանա։ Պրոստը ձերոնց մի քիչ ժամանակ է պետք, որ այդ մարսեն հասկանան այս եղածը, որ իրանք շատ սխալ դիրք էին բռնել մեր հարցում։ Ինչի՞ իրան, ինձ թվում է, որ այս ամենը երկար է տևել, որովհետև ես մամային լավ եմ ճանաչում։ Իսկ ինձ հակառակն է թվում։ Ճիշտ է, մամատ մի քիչ պրինցիպներ ունի, բայց յոթիկի գլուխը աշխատում է մի քիչ։ Հա լավ, խելքն է։ Այ բայ հյուր է ունի, բայ։ Էսում սիրուն ձակուկ բեբե։ Բարև երեխիկ ջան։ Բարև կարա ջան։ Բախտավոր լինեք։ Մերսի։ Տիրաս ջան, Ալինա, դե քեզ պատժեմ էլի։ Ցավը տանեմ։ Հալալա քեզ գիտես, որ հասար նպատակից։ Չեք պատկերացնի, որ անթարամ ասես ձեր մասին, ինչ կատարվեց իմ հետ։ Սիրտս ուրախությունից տրակում էր, չէ, տեղը չէի գտնում։ Բա այս մաման տանը, չի՞։ Կարա ջան, թե անթարամին դեռ մամա չես ասում, հմ։ Ասում եմ։ Ասում ես, լավ ես անում, ցավը տանեմ, անթարամը գիտես մեծատարով մարդ է, նրա սիրտը այնքան մեծ է ու բարի, որ գիտես չէ, հարազատ մամայից չես տարբերի, ոյ ոնց եմ ուզվում։ Ես քեզ կարա ջան, ծովածեմ մաման էլ խոհանոցում, խոհանոցումը գնա մի քիչ հետո զրուցեմ, հետո կշարունակենք խոսենք, մերսի ջոլիկի։ Մերսի։ Կտորը այս։ Ես նա մի չաբի։ Վայ, Ֆլորա ջան, եկար։ Այ, հիմա իսկականից աչքդ լույս։ Կնյազդ հասավ իր նպատակին։ Ապրես, Ֆլորա ջան։ Նստի, լավ է եկար։ Հա։ Արդեն պայթում էի, ուզում էի գիսվեի մեկի հետ։ Ինչի՞, ի՞նչ է եղել որ։ Մի ահավոր բան, խայտառակություն։ Խայտառակություն։ Հա։ Վայ։ Արբին գնացել է այդ խուժան համեստի, բռնացրել է ուրիշ տղամարդու հետ հյուրանոց։ Լուրջ ես ասում, անթարամ։ Բա կարող էր, խափում եմ այ կնիկ։ Հիմա Արբինն է ցիաս թափությունը ապրում, շատ ծանրատ։ Դե գիտես ինչ, անթարամ ջան, վաղ թե ուշ այդպիսի բան պետք է լիներ, բայց գոնե լավ է, որ Արբին գնացել իր աչքով է տեսել ու համոզվել։ Հա, Ֆլորա ջան, դրամաբանորեն ճիշտ ես ասում, բայց դե ախր ախպերս շատ ծանրատ։ Երևի իրոք սիրում էր այդ ալյանդակին այդ տղան, թե չես դրան ուրիշ բացատրություն չեմ տեսնում։ Անթարամ ջան, ես հասկանում եմ անհանգստությունը, ինչու՞ նա, բայց ոնց որ ասում են, ժամանակը վերքերը բուժում է, այնպես որ մի որոշ ժամանակ հետո կիմանա, որ համեստը իր կյանքի ամենամեծ սխալն է եղել։ Հա, ճիշտ ես ասում, Ֆլորա ջան, բայց միջև է ժամանակ անցնի,
Միչև արբի վերքերս պիանան, բայց միչև է ժամանակն անցնի, արբին մեզ էլ իրա հետ տանջահար կանի, ես աղբորս լավ գիտեմ։ Անդարամ, ինչ պտի անի, որ։ Ամենի չատ ես վախենում եմ, որ նա իրա վիշտը մորացության տալու համար, ալկոհոլի մատն իրա։ Դու պատկերացնում ես ինչ կլինի այդ ժամանակ, ախր արբին, որ խմում ա, լրիվ անճանաչելի մարդ ա դառնում։ Ճիշտ ես ասում, Անդարամ ջան, ես մի քանի անգամ ականատես եմ եղել, գիտես, արբին այդ վիճակում լսի սարսափելի վիճակի մեջ էր։ Ես կասեմ, որ արբին խմիչք ուղակի հակացուցված ա, վերջ։ Ես էլ եմ այդ մտածում, Ֆլորա ջան։ Դրա համար էլ վախենում եմ, որ հանկարծ մի փորձանքի չպրծած, մյուս փորձանքի մեջ են գնի։ Անդարամ ջան, դու էլ տղաների տասա, թող արբին հետևեն, որպեսզի էկուց մյուսոր ավելի վատ փորձանքի մեջ չընկնի։ Ֆլորա ջան, էդ էլ ա մտքովս անցել։ Բայց որ արբին մտքին դրեց, ոչ մեկը նրան չի կարող գտնի։ Կոֆեք խմես, Ֆլորա ջան։ Ովը չէ, այսօր 5 հատ խմել եմ։ Չէ, Անդարամ ջան, ու ամեն գիտես ինչ գործով է եկել, ուզում էի լիպոյին տեսնեմ, հարցնեմ ժորիկիցս խաբար չունի։ Վայ, Ֆլորա ջան, լիպոն մի պահ մտավ տուն, հետո նորից հիվանդանոցից կանչեցին գնաց։ Հա, հասկանում եմ, դե հիմա դրա ժամանակը չի, բայց ժորժիս մասին բան չասեց, հա։ Գլուխս այնքան խառն էր, մոռացա հարցնեմ։ Դե գիտեմ, որ շատ անժամանակ եմ եկել, բայց ինչ անեմ։ Այ, Ֆլորա ջան, ես չեմ հասկանում, հիմա որ ասեմ, կասես ասում ա, ախ նոր ջահել աղջիկ չես, որ նման բաներ ես անում է։ Ինչո՞ւ դու չես հասկանում, որ որպեսզի քո ժորժի հարաբերությունները լավանան, պիտի կապերը թխսես այդ պսակի հետ։ Ինչի՞ ես ավելով տեղը բարդացնում քո կյանքը, հա։ Լսի, Անդարամ ջան, դու էլ ի՞նչ ես ասում, խզի, հա խզի, էդ ի՞նչ ա եղել մեր մեջ, որ հիմա էլ խզեմ։ Հենց ցավն էլ էդ ախր, որ ոչ մի բան չկա, դու ինչի՞ ես զուր բարդացնում քո կյանքը, հա։ Հա, բայց Անդարամ, կարող ա ես ժորժի գերին եմ, հա, ես սիրում եմ, գնահատում եմ բարձր արվեստը, մշակույթը, դրա համար էլ ինձ հաճելի ա միսակի հետ շփվել, այդքան բան։ Թե որ սիրում ես այդքան արվեստը, դու բաժանվի ժորժից ու կյանքդ կապի արվեստի հետ։ Այդ լուրջ ես ասում, Անդարամ։ Հպակատակ եմ անում, Ֆլորա, հա։ Դու մեկ նալին ես խփում, մեկ մեխին ես խփում, կամ ժորժը, կամ միսակը, ուրիշ տարբերակ չունես, ընտրի։ Ախր, Անդարամ, փակի, փակի թեմա, Ֆլորա, վերջ, ես քեզ այսքան ժամանակ ասում եմ, բացատրում եմ, դու նորից քոնը շարունակում ես, ես էլ որերորդ անգամն ա, հա, որ ժորժը գնացել ա տնից, հլը մի հատ ինձ ասա, որերորդ անգամն ա։ Որերորդ, դա արդեն չորրորդ անգամն ա։ Ահա, տեսնում ես, չորրորդ անգամն ա։ Ինչ ես մտածում դու այդ մասին, բա որ մի օր էլ սիրելի ժորժդ գնա ու չվերադառնա տուն, ինչ ես անելու այդ ժամանակ, հա։ Վայ, ինչ, թե դնեմ խվես։ Հա, լսի, փայլակ Բայանդուրյան, ես ինչքան պետք է սենց պարգած մնամ, ոտներս թմրել ա ձեռներս, բան չեմ զգում։ Չէ, կարող ես քեզ մեռնես, քեզից պրծնենք, հա։ Դու հերիքա վրես կռաս, այ ագրա։ Դու ես վերջերս դու ինչո շատ ես այդ թեման շոշափում։ Նայի խելնի, փայլակ, ի՞նչ ես մտածել, ծագվիլը։ Դա դուք թողում եք, որ մարդ մտածի, հազիվ ընկած ձեր ախլախությունն էլ են կոծկում։ Ոչինչ, փայլակ տղա, դու սպասի մենք ես նեղ մոմենտից դուրս գանք, ես քո հետ ուրիշ լեզվով եմ խոսալու։ Լրիվ հաբրկել ես, արա, չափու սարման կորցրել ես, ոչ մեծ ես նայում, ոչ փոքր։ Չապալ, հիմի որ արբին գագնա, չէ, քեզ իմ տնից լարելու եմ, քեզ ինչքան լավություն անում եմ, ինքան անշնորհակալ ես դու։ Գնա, փայլակ, հարց չկա, բայց չմոռանաս գնալուց առաջ ծախածս մաշնի $2000 է տաս, նոր գնա։ Ես որ չլնեի, այդ կալամաշկիտ $100 է չէին տասկի։ Էդի հիմա հեչ նշանակություն չունի, ես որ ես տնից գնացի, ի փողերը իմ հետ պտիլնի։ Համի ոնց, գնա փայլակ։ Այս ճապալ, հեշ կատակի չես դիմանում, այմար։ Պաստորեն կատակ ես անում, ա փայլակ։ Դո բա ինչ եմ անում, այս ճապալ, փոխանակ համեստի մասին մտածես, փողի մասին ես մտածի։ Փայլակ, ես դաժե քնած վախտս եմ փողի մասին մտածում, ու հետի իմ մոտ ռեֆլեքս ա դարել արդեն։ Ու հետ խոսել անիմաստ ա, որդև է դատար գլուխը չի մտնի ճապալ։ Փայլակ, բայց իսկականից հելնեմ էլի, նեղվում եմ, ոչ տենում եմ այդ արբին այկողը չի։ Այ մարդ, վերենգի տեղը տելի արբին սփյուրքայ ազնիվ տղայա, որ ասես կգամ, ուրեմն կգա, վերենգի տեղը։
Դո գոնե դուր մի հատ խուլատ տամ, արա։ Հո դու աննորմալ չես չպել։ Ինչի եմ աննորմալ։ Դո ովը դես է Մահամերս մարդը պապիրոս քաշի, հա։ Համի որ արբին մտնի ստեղ, չի ասի ձեր հիվանդի տիրու հելն եմ անից էլ, ինձ խապում եք։ Դո կարող արբին երկու երեքով չի գալի, ես դես էս պարգաս պտի մնամ, հա։ Հա, պտի պարգաս մնաս, վերենգի տեղըք, ամեն ինչից ուզում ես չոր դուզ գաս դու։ Ախր այ փայլակ ջան, այ ծով վեր չփալ ASCII, վեր ընդի տեղդ։ Թեկուս մումիա է դառնաս, բայց տեղից չշարժվես, մինչև արբի չկա գնա։ Հասկացա՞ր թե չէ։ Հա, լավ, հասկացա։ Իսկ հիվանդ մարդուն Մահամերձ, գոնե մի բաժակ ջուր կարելի, հա։ Բաբշե դա չի կարելի, բայց քեզ բացառություն կանեմ, հեսա ջուր կբերեմ կխմես։ Անդարամ ջան, գնա։ Շատ կուզեի արբեին տեսնեի, մի քիչ էլ զրուցեի, բայց հիմա հասկանում եմ, որ իրան պետք է մնաք մնա։ Հա, Ֆլորա ջան, թող մնա մի ուրիշ անգամ։ Դե տես, հա, ձեր ասածներից վրա մտածի, ասածներից մասին էլ կմտածես, կգնաս տուն, մի լավ մտածի ու կհամոզես, որ ես ճիշտ եմ։ Եղա, Անդարամ ջան, կգնամ տուն ու լավ կմտածեմ։ Դար ես քեզ ճանապարհին, Ֆլորա ջան, որ հետո գնյացի շուկա եմ գնալ։ Եղա, արի, արի։ Կարինե ջան, պակա կարա ջան։ Ստեյցու Ֆլորա ջոջա։ Կարինե ջան։ Քերի։ Աղջիկ ջան, ես քեզ Մերտան մեջ առաջին անգամ եմ շնորհավորում, չէ՞։ Երջանիկ լինես, ցավը տանեմ, կնյազիս հետ բախտավոր լինես։ Թող քո վոդկա խեր բերի մեր օջախին։ Մերսի քերը ջան։ Բայց ինչպես տեսնես, վոդկա այնքան էլ խերով չէր ձեր տանը։ Ես ինչ ես ասում, աղջիկ ջան։ Այդ հանիկցի գլխից էդ էլի պարզապես զուգադիվություն էր։ Գիտես, ես համոզված եմ, որ քո Ոտքը շանություն ա վերելու քրոջս օջախին։ Դե որ դու ասում ես, ուրեմն տենց կլինի։ Աղջիկ ջան։ Հա, տանը սովորեցիր, հարմարվեցիր։ Դե հարմարվում եմ, թե գիտես ես ձեզ բոլորդ վաղուց եմ ճանաչում, նենց որ կարծում իմ հարմարվելը հեշտ կլինի։ Աղջիկ ջան։ Կնյազը հոբան չի ասում քեզի, իրեշ է, իմ հետ գործ կունենա։ Գիտեմ, քերդ ջան։ Արբի ջան, ես ուզում ես գնամ։ Դե գնամ պարոն Սքանազին մի հատ տեսնեմ, մի գուցե այդ մարդը իրոք իրեն շատ վատ ազգում։ Բայց ինչ բարի մարդ ես արբի ջան դու։ Այդ մարդիկ այդքան ույն հանեցին գլխիդ, դու էլի մտահոգվում ես նրանց առողջությամբ, հա։ Դե ես հիմա այդ տեսակ մարդ եմ, քույրիկ ջան, բա հիմա քո չես կարող ինձ փոխես։ Արբի ջան, դիմացինիդ հետ պիտի իրա լեզվով խոսես, որ հասկանա թե ինչ է ինչոցը։ Հլը թող ես երկու օր անցնի, ես այդ փալյակին էլ ասկանազին էլ խայտառակ եմ անելու, խայտառակ։ Կարիք չկա, քույրիկ ջան, կարիքը չկա դրա։ Դա ինչ լինելու էր, եղավ, անցավ, գնաց։ Քույրիկ ջան, հիմա ինձ մնում է, որ ես համակերպեմ այդ ամենիչի հետ։ Լավ, ես գնա։ Արբի ջան։ Հա։ Գնա, մենակ շատ չուշանաս, հա, շուտ տուն կգաս։ Հա, քույրիկ ջան, հա։ Արբի ջան։ Հա։ Միկել, որ հանկարծ այդ փալակը խմիչք առաջարկի, խնդրում եմ, չխմես, հա, աղաչում եմ քեզ, մի խմի։ Քույրիկ ջան, ես հիմա խմելու տրամադրություն ունեմ, հա։ Ես Մեղկա քերը։ Ես գնաս նորակալն եմ։ Վերև նա օգնաց էր քնելը։ Ո՞նց է քնելը։ Գնա արտնացրու, մռած լավ որ շուկային գնալու։ Հա, իսկ այդպես։ Դու հանդիս վեր ընկելի բոլա Գյորգին հավատանես, դու։
Դա Գյորգինավա չեմ անում, է, որ ասում եմ ոդներս ու ձեռներս դմրելա չես ավադում, շարժվում եմ, որ մի քիչ մկաններս տականա։ Քեզ ուր եմ մկանել, կաշի տու ոսկորը չի։ Որքան եմ Եգյանի ձեռը այդքան էլ դիմացել եմ, պիտի հոժարել նես։ Ինձ նման աղջկա ջանը սաղլի։ Փայլակ, հանգիստ վերանգի։ Բայց իսկականից արդեն ներվանանում եմ, արա, 10 րոպեից արդին չեկավ, հելնում եմ։ Համարդ վերանգի տեղը տասում եմ, հեսա ուր որա գգա։ Չպել եկավ կենտրոնացի։ Արի հարդի ջան, արի, արի, արի հարդի ջան, ստերե։ Արի, այսա, դո ես ինչ ես անել, գերիկա։ Դու ես մերնում, ժամանակ ես ստա մերնելու։ Դու որ սատկա գրեցի ես խերջ երեխունով աստե եմ չեն անելու։ Այլախ կես ինչ ես առում, սպանես ես մարդում, այլ։ Դու լավարեցի, ուզում եմ մերնի հեշտ պրծանի, արբի ճան։ Որ դու մերնես, ես խերջ երեխունով աստե եմ Ուղղակի ներվայությունից չգիտեմ ինչ եմ անում, խոսի, խոսի, պեսատ ջան, խոսի։ Հայլակ, այս լաչակը հերեք կապել գլուխը։ Արբի ջան, բժիշկը ասեց կապեք, որ քյաչալը չմրսի։ Ինչպես եք, պարոնս քանած։ Լավ չեմ, ես լավ չեմ, պեսատ ջան։ Լավ Էգար, կես տեսա։ Եմի հանգիստ խղճով կգնամ մեն աշխար։ Չէ, այ մարդ, ես չեք ասում, դուք դար շատ ջահել եք, դուք դար երկար պետք ապրեք։ Չէ, Փեսա ջան, ես խայդարակությունից հետո ես էլ չեմ կարա ապրեմ, ես պիտի մեռնեմ, համեստը քեզ չի դավաճանել, է, համեստը ինձ ա դավաճանել, որ քո նման արդար տղու հանդեպ այդ արարքը արել ա։ Վայ, Բայ ոնց որ արդեն գնում եմ։ Բայ։ Արմի ջան, խանած։ Փայլակ։ Փայլակ, ես ոչ մի բան չեմ կարող, մեզ արդեն լքում ես կանաս, լքում ես։ Արդեն լքում եմ ձեզ, Փեսա ջան։ Ես գնում եմ։ Արդեն մի ոտս այն աշխարհում ա։ Հենա։ Արդեն հեղուշիս եմ տենը։ Դիտեք հաջորդ սերիայում։ Հանգստացեք, պարոն Սքանազ, ես ձեզ չեմ մեղադրում, դուք հանգիստ, տեղը տեղին մեռեք։ Այդ պարզապես եկել եմ երեխեքի շնորհավոր եմ և այժմ իրար հետ։